Ինչ կոռուպցիոն ռիսկեր կարող են լինել հանրակրթության ոլորտում։ Հանրակրթության ոլորտում հիմնականում մենք կանատես ենք լինում ուսուցիչների ոչ օրինական աշխատանքի ընդունմամբ, գնահատականների նշանակմամբ, կամ կարող է լինել նաև կոռուպցիոն երևույթ այն, որ տարեց ուսուցիչ, երբ արդեն վիճակի չէ աշխատանքը կատարելու և գալիս է միայն իր աշխատավարձ ստանալու, չգիտակցելով պատասխանատվության զգացում չունենալով, չեն նրան ազատում, որովհետև նա կամ իրենց բարեկամն է, կամ հարևանն է, կամ ինչ-որ մի մտերիմ մարդ է, որին չեն ցանկանում նեղել։ Երբ ուսանողները դասախոսներին, ասենք, որոշակի գումար են վճարում, որպեսզի նրանք ապահովեն նրանց նորմալ գնահատականը։ Կրթության ոլորտում կարող են լինել երկու տեսակի կոռուպցիոն ռիսկեր աշխատակիցների միջև և աշխատակից և աշակերտների միջև։ Դրանք սկսում են հենց անտարական միավորներից, օրինակ, երբ ուսուցիչը կաշառք է ուզում քո գնահատականը նշանակելու համար։ Ասենք, կարող են լինել այն դեպքերը, երբ որ աշակերտը պարզապես դասը չի սովորում, ինչ որ ձևով խրախուսում է ուսուցչին, իսկ ուսուցիչը տվյալ դեպքում զիջում է և գնահատական չի նշանակում։ Օրինակ հանրակրթության ոլորտում շատ զարգացած է խնամի բարեկամ ծանոթներին գործի նշանակելը, ու դա տեղ ունենում և բարձր ուսումնական հասարակություններում և դպրոցներում։ Օրինակ ես կոնկրետ չեմ նկատել այդպիսի բան, բայց շատ լսել եմ ու իմ կարծիքով շատ տարածված է այդ երևույթը։ Ուսուցիչների դեպքում չեմ կարող ասել, որ նամանավանդ մարզերում գոյություն ունեն կան ուսուցիչներ, ովքեր կարող են գնահատական վաճառել։ Այդպիսի բաների ես շատ քիչ եմ առնչվել ու կարելի ասել, շատ քիչ դեպքեր կարող եմ հիշել։ Իմ կարծիքով կարող են լինել տարբեր տեսակի կոռուպցիոն ռիսկեր, օրինակ, երբ որ ասենք ուսանողը չի կարողանում ստանալ քննությունը, գումար առաջարկել դասախոսին և ստանալ այդ քննությունը։ Երբևէ հանրակրթության ոլորտում լսել եք կամ առնչվել եք կոռուպցիոն խնդիրների։ Լսել եմ, անձամբ ինքս չեմ առնչվել։ Ոչ, ես չեմ առնչվել, բայց շատ լսել եմ, որ տարբեր դպրոցներում, տարբեր մարզերում լինում են դեպքեր, երբ հենց տնօրենները կաշառք են վերցնում երեխաներից, որպեսզի ապահովեն նրանց քննության բարձր գնահատականը։ Ես իհարկե դեռ առնչվել եմ միայն դպրոցների հետ, հույս ունեմ չեմ առնչվի համալսարանում, բայց լսել եմ։ Ինչ չեմ մասնակցել այդպիսի բաների, որպեսզի առնչվենք, ընդհանրապես պայքարենք, բայց ես թվում է դեռ կհասցնեմ։ Չէ, լսել եմ, ինքս չեմ առնչվել և անգամ վստահաբար կարող եմ ասել, որ մեր դպրոցում դա չկա, քանի որ ինքս աշխորհրդի անդամ եմ և նախագահն եմ աշխորհրդի և ուսուցչական կոլեկտիվի, ընդհանրապես դպրոցի աշակերտների բոլորի հետ շատ առնչվում եմ ու ինքս տեղեկացված եմ, որ մեր դպրոցում դա չկա։ Ես ինքս առնչվել եմ նման դեպքերի, ավելի ճիշտ ականատես եմ եղել, որովհետև մեր դպրոցում էլ են գործում նման դեպքեր, սակայն փառք Աստծո այսօր այդպիսի դեպքեր չկան։ Ես մեր դպրոցում չեմ լսել նման բաներ, բայց օրինակ լսել եմ, որ տարբեր դպրոցներում կարող է ասենք ջերուսման փող հավաքեն կամ ինչ-որ միջոցառման փող հավաքեն երեխաներից, ու դա իմ կարծիքով ոչ օրինական է։ Լսել եմ, բայց դեռ չեմ առնչվել, չնայած կարծում եմ, որ կառնչեմ։ Արդյոք կրթության ոլորտի պատասխանատուները բավարար պայքար են տանում կոռուպցիոն երևույթներն այս ոլորտում նվազագույնի հասցնելու համար։ Իմ կարծիքով բավարար պայքար չեն տանում, որովհետև եթե բավարար պայքար տանեին, չէր հասնի այսքանի, որ ամեն շաբաթ լսեինք այսինչ դասախոսը գումարը առաջարկել, ու պետք է ավելի ուժեղացի ծառայությունը։ Բավականին մեծ ջանքեր են գործադրում, որպեսզի նվազագույնի հասցնեն այդ կոռուպցիոն ռիսկերը, բայց ամեն դեպքում կարծում եմ դա նրանց մոտ այդքան չի հաջողվում։ Իմ կարծիքով ոչ, քանի որ այս ոլորտի կոռուպցիան այն մեծ կոռուպցիան չէ, որը դադարեցնելու համար պետք լիներ 3-4 տարի, այսինքն եթե բավարար միջոցներ տարվեն, շատ կարճ ժամանակում մենք կտեսնենք արդյունքները, ու եթե չենք տեսնում արդյունքները, ուրեմն բավարար միջոցները իհարկե չեն ձեռնարկվում։ Իմ կարծիքով կրթական հաստատություններում միայն պատի թերթեր փակցնելով չէ, որ մենք պիտի պայքարենք կոռուպցիայի դեմ։ Մեր դպրոցում այսօրվա դրությամբ կոռուպցիոն ռիսկեր չկան, չեմ էլ առնչվել մեր դպրոցում, բայց ընդհանուր մակարդակով հա, նվազել է կոռուպցիոն ռիսկերը, բայց դեռ բավարար չի։ Դեռ ես լսում եմ, որ կոռուպցիոն ռիսկեր կան հանրապետության մասշտաբով։ Չեմ կարող զուգտել, որ ինչ-որ չափով նրանք սխալ են կատարում կամ թերանում են այդ հարցում, բայց չեմ կարող նաև ասել, որ ընդհանրապես այդ պայքարը չի իրականացվում։ Լիարժեք պայքար են, կարծիքով չեն կարող դրանք իրականացնել, սակայն որոշակի արդյունք արդեն նկատվում է, որովհետև մի ժամանակ դա ավելի տարածված էր։ Պայքար այնուամենայնիվ թեժ կերպով իրականացվում է և այդքան էլ շատ չեն նմանատիպ դեպքերը։ Ձեր պատկերացմամբ ինչպես պետք է պայքարել այդ երևույթի դեմ։ Պետք է սահմանվի տուժ, պետք է ամբողջ օրենքի խստությամբ պատժվեն նրանք, ովքեր, ասենք, կաշառք են վերցնում, և իմ կարծիքով ամեն ինչ կբարելավվի։
Իմ կարծիքով պետք է առավելագույնս խիստ պատիժներ նշանակել, որովհետև իմ կարծիքով եթե մի քանի անգամ մի քանիսը խիստ պատժվեն, թեկուզ ազատազրկման ենթարկվեն կամ խոշոր տուգանք վճարեն, մյուսները արդեն կհասկանան և դժվար չեմ կարծում, որ նրանք էլ կցանկանան իմ պատիժները կրել։ Ընտանիքի մեջ հենց ընտանիքի մեջ էլ այդ կաշառակիրություն մի քիչ կոպիտ կհնչի, բայց այդ երևույթը երևի նկատվում է, որ ծնողն ասում է այս արագ, օրինակ դպրոցում լավ սովորի, քեզ էս բանը կտամ, այն բանը կառնեմ քեզ համար, դա հենց փոքր այդ տարական կաշառակիրության միավորներից են։ Իմ կարծիքով նման դեպքերին առնչվելու դեպքում պետք է դիմել համապատասխան անձանց, որոնք էլ պետք է խստորեն կազմակերպեն այդ ակակոռուպցիոն պայքարը։ Հստակ օրենքներ, հստակ պահանջներ պետք է ներկայացվեն դպրոցներու բարձրագույն ուսումնական հաստատությունների տնօրենին, պետք է վերապատրաստվեն իրենք ու նման շատ փոքր հարցեր, որոնք գուցե Երևանում արվում են, բայց մարզերում դա վիճակում չէ։ Եթե ես պատրաստ լինեմ դասին, ես երբեք չեմ փորձի ինչ-որ բանով ուսուցչին կամ դասախոսին կաշառել, որպեսզի նա ինձ համապատասխան գնահատական նշանակի, քանի որ դա կախված է հենց մեզնից։ Եվ ինչպես ասում են, չվերցնող չկա, լավ տվողա պետք։ Իմ կարծիքով պետք է ամեն ընտանիք պայքարի երևույթի դեմ, նախ առաջինը, եթե դասախոսը առաջարկի գումար, երեխան կամ ինչ-որ ընտանիքը չհամաձայնվի վճարելու այդ գումարը, իմ կարծիքով այդպես կարող ենք լուծել այդ խնդիրը և ստանալ իդեալական երկիր։ Իմ կարծիքով արդյունավետություն կա, բայց շատ ստվար խմբերում։